Մայիսի անջրհեղեղից կես տարի անջրհեղեղի առաջացրած շատ խնդիրներ դեռ լուծված չեն։ Այդ խնդիրները վերհանելու, դրանց համար լուծումներ գտնելու նպատակով համայնքային համախմբման և աջակցության կենտրոն հասարակական կազմակերպությունը նոյեմբերի 13-ին աղետի գոտու խնդիրները տեղական քաղաքացիական հասարակության դիտանկյունից խորագրով հանդիպում քննարկում էր նախաձեռնել։ Քննարկմանը մասնակցում էին աղետից տուժած քաղաքացիներ, ֆերմերներ, նաև տեղական քաղաքացիական հասարակության, տեղական երիտասարդական նախաձեռնությունների ներկայացուցիչներ, ակտիվ քաղաքացիներ։ Աղետից ամիսներ անց խնդիրներ է առաջացրել հիմնականում փոխհատուցման մեխանիզմների անկատարությունը։ Ալավերդու բնակիչ Վարդան Հավաքյան, օրինակ, չի կարողանում իր ավտոմեքենայի համար փոխհատուցում ստանալ, որովհետև փոխհատուցման համար դիմում չի ներկայացրել։ Հայաստանում չի եղել, բայց ասում է, քանի որ իր մեքենան նախապես հաշվառել էին, չի մտածել դիմում գրելու մասին։ BMW Magnish-ի մեքենա եղե, այդ ջրհեղեղից հետո մնաց ջրի տակ, 4 օր ջրի տակ էր։ Հետո ջուրը իջավ, թենց ոնց որ ավտոն մի քիչ քշե տարել էր։ Գնացինք, տեսանք, գտանք ավտոն, եկան քաղաքապետարանից, թե որտեղից, մարդիկ եկան, գրանցեցին, տեսան, ինչ ա եղել, ու հենց իրանք գնացել են, հետո ես գնացել եմ Ռուսաստան կարճ ժամանակով, ընդեղ հիվանդացա, մի ոնց որ մի ամսով է գնացել, 3 ամիս տևեց, նոր եմ եկել, իմացա, որ հետ փոխհատուցում են, հետաքրքրվող գնացի, հետաքրքրվեցի, ունել իմացա, որ իմ ավտոյի տվյալները ոչ մի տեղ չկա, թենց ասում են չի գրանցվել, թե թուղթը կորել ա, թե ինչ այլ է, չգիտեմ։ ՀԲ հասարակական կազմակերպության նախագահ Մարիան Ապեպանյանի խոսքով այստեղ անելիք ունեն սոցիալական աշխատողներն ու տիմը, ովքեր ավելի հետևողական պիտի լինեին վնասները համակարգված հաշվառելու հարցում։ Շատ ինֆորմացիա հնարավոր է կորել, օրինակ ձեր մեքենայի մասին ինֆորմացիա, որովհետև պարզապես գնահատվել է մի կառույցի կողմից և տեղ չի հասել։ Ընդհանրական բազայում տվյալը չի գտնվել, ու նաև կհիշեք, մենք քննարկում ունեցանք, որ համայնքապետարանն ասում էր, մարդիկ դուք եկեք, դիմեք փոխհատուցման համար։ Շատերը Հայաստանում չէին, դրա մասին մենք խոսեցինք, շատերը ուղղակի վիճակի չէին տանից դուրս գալու և դիմելու համայնքապետարան, հենց այդտեղ պետք է վրա հասնի սոցիալական ծառայողի աջակցությունը, որովհետև եթե մարդը հաշմանդամություն ունի ու չի կարողանում գալ դիմել աջակցության համար, ուրեմն պետք է դիմը գնա իր անձնում և փորձի, իսկ եթե ընդհանուր բազա լինի և հասկանան, թե ով չի ստացել, ինչու չի ստացել և այլն, այն նման խնդիրներից մենք կխուսափեին։ Փոխհատուցման չափը, կարգերն ու մեխանիզմը չի գոհացրել նաև աղետից տուժած ֆերմերներին։ Շնողի բնակիչ Արաբաբայան, օրինակ, կորցրել է գրեթե ամբողջ այգին, սակայն փոխհատուցման ծրագրում չի ընդգրկվել այն պատճառաբանությամբ, որ այգին ինտենսիվ չի եղել, իսկ հսկայական բերքատուն գուզանիները գնահատվել է ընդամենը 8500 դրամ։ Պետական օժանդակությունը էլ է ռոպկատ բան տվել, տրանսպորտով օգնել են, միամիտ այնպես ահագին օգնել են, բայց փոխհատուցում ոչ մի կոպեկ դեռ չեն տվել ու չգիտեմ էլ ինչ են մտածում։ Լևոն Արիխանյանի ծառերն առհասարակ չեն հաշվարվել, որովհետև տնամերցող ամասում են եղել, ասում է, հաշվառման մեխանիզմները անհասկանալի են, փոխհատուցման չափը ոչ համարժեք։ Ես իմ հաշվարկով ասենք մոտավոր 10 միլիոն դրամի վնաս եմ կրել, ես չեմ ասում այդ 150,000 դրամը իր պետությունը պարտավոր էր տալու, բայց որ ասում եմ մասնակի փոխհատուցում, դա տեղա թողում ոչ բարեխիշ մարդկանց գործունեության համար, թող ասեն 0.1% փոխհատուցում, որ ճշգրիտ տալի, 10 միլիոնա, 150,000 դրամը, դրա 0.1% է, այսինքն կոնկրետությունն էլի, որ ոչ բարեխիշ պաշտոնյաները կամ ոչ մասնագետ, որ քաղաքում 7-րդ հարկում ապրում են, մի անգամ գյուղ չեն գնացել անգամ Վարդևորին, որոշում են կայացնում Բաբայան Արայիկի ծառը ինչ կարժենա։ Ասում է, այգին տուժել է նաև Պոչամբարների արտահոսքից, որը չի արձանագրվել հետևաբար և չի փոխհատուցվել։ Դեպետից բավականին հեռու Ճոճկան գյուղի ֆերմերներն էլ անուղակի վնասներ են գրել, առավել շատ Սամվել Սիրադեղյանը։ Մշակաբույսերը ամիսներով չեն ջրվել, որովհետև դաշտերը սնուցող ջրատարը դեպետը քշել է։ Սամվել Սիրադեղյանի 14 հեկտար ծխախոտի դաշտերը այդ պատճառով չնչին բերք են տվել, նախատեսվածի 30%-ի չափով։ Այս հարցը փոխհատուցման որևէ ծրագրում չի քննարկվել։ Գյուղի ցանքատարածությունները մայիս, հունիս, հուլիս, օգոստոս ամիսներին չի ողոքվել։ Ուրեմն տարբեր չափի վնաս, եթե չի ողոքվել, նշանակում է, որ բերք, ցանկալի բերքը չենք ստացել, ստացել ենք շատ նվազագույնը։ Ոչ սկզբից է հաշվարկվել, ոչ էլ վերջից, բազմաթիվ անգամ ահազանգել եմ, բայց
ում է ազանգես, ով կարող է, ոչ մեկը չի անդրադարձել այդ հարցին։ Սամվել Սիրադեղյանը ևս մեկ վնասի մասին է խոսում։ Քարկոփի կամուրջը փլվելուց հետո ճոճկանի ճանապարհը 3 անգամ երկարել է։ Դա բազմաթիվ անհարմարություններ է ստեղծում գյուղացիների համար, այդ թվում ֆինանսական, սակայն որպես վնաս չի դիտարկվում։ Որպեսի փոխհատությունները սոցիալական արդարության սահմաններում լինեն, անհրաժեշտ են համակարգային լուծումները, ասում է համայնքային համախմբի և աջակցության կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Օլեգ Դուլգարյանը։ Դրա համար անհրաժեշտ է խնդիրների լուծման հստակ քաղաքականություն։ Բոլոր տեղերում այստեղ մենք սենց փոքր թիրախային խնդիրներ ունենք, և ըտեղ էր, որ մենք չունեինք այն ներուժը, որպես համայնք, չգիտեմ, որպես մեխանիզմների տեսանկյունից, որ այդ ամեն ինչը շատ մանրակրկիտ և նուրբ ուսումնասիրենք և ունենանք։ Քննարկմանը կարևորվեց, որ անհրաժեշտ է մշակել համայնքի կլիմայական դիմակայության քաղաքականություն, համայնքին անհրաժեշտ է նաև աղետների կառավարման ռազմավարություն։ Նշված խնդիրները բարձրաձայնելու նպատակով հանդիպման ավարտին ձևավորվեց աղետի գոտում առկախնդիրների լուծման շահերի պաշտպանության կոալիցիա, որը խնդիրների լուծման նպատակով դիմումներ կհասցեագրի համապատասխան գերատեսչություններին։ Քաղաքացու ձայնը լռում Արսիալ Ավերտի համայնքից։